Պարոն Համբարձումյան, գոհ եք որոշումից դատարանի։ Իհարկե գոհ եմ։ Դե ասենք խոսքի օրինակ պետք է կալանք չտային, տնային կալանք չտային, բաց թողնեին, բայց անչափ գոհ եմ իրանցից, ապրեն։ Իրոք, իրոք մեր դատավորները, այս դատավորներին հալալա, իրոք արդարություն, որ ասում են արդարություն, եթե լինի կթողնեն, իրոք եղավ։ Այսինքն, որ ձեր տղան ձեր կողքին կլինի, տանը կլինի։ Իր երեխաների կողքին։ 4 անչափահաս երեխաներ ունի։ Ես գոհ եմ դատավորներից, օրենքից, իրոք։ Եվ ձեզանից շատ շնորհակալ եմ, որ ճիշտը լուսաբանում եք։ Ապրեք։